Հայաստանի քաղաքացու իրավունքի գերակայություն, պետության ինքնիշխանության պաշտպանություն, Հայաստանի ազգային շահի գիտակցում ու համազգային իրացում։ Այս գերակա արժեքների համադրմամբ էլ ձևավորվել է ժառանգության համամասնական ցուցակը, որը կուսակցության նախագահ Ռաֆի Հովանիսյանը հորդորում է ոչ թե առանձին անուններով դիտարկել, այլ ամբողջական։ Ժառանգությունը ազատ, արդար, թափանցիկ ընտրությունների դեպքում եւ դրանք մենք ակնկալում ենք մայիսի 6-ին ներգայացված է լինելու ազգային ժողովում համամասնական քվեի 25% արդացոլման։ Ազատ արդար ընտրությունների ակնկալիքը որոշակի նախադրյալներ ունի։ Այդ հանձնարությունը արձակվում է գործող նախագահի եւ իշխող կուսակցությունների ներգայացիչների շուրթերից։ Ես դա լրջակույնս ընդունում եմ որպես համակարգացի, որպես ժառանգության ներգայացիչ։ 5 տարի առաջ ժառանգությունը փաստացի հաղթեց Երևանում եւ ավելի բարձր ցուցանիշներ ուներ հանրապետությունում, քան արձանագրեց կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ասում է Ռաֆի Հովանիսյանը։ Այն ժամանակը ամփորձ էինք, այժմ ճիշտ հակառակը։ Այս անգամ մենք պատրաստ ենք։ Մենք պատրաստ ենք գրգնելու համար այդ հետաքիզը, մայրաքաղաքում լինել առաջինը եւ հանրապետության ոչ տարածքով լինել առաջադարներից մեկը։ Ժառանգության ղեկավարը նաև TV7 ընտրատարածքում իր առաջադրումը բացատրեց, որոշել է առաջադրվել այն ընտրատարածքում, որտեղ այլ ընտրանքային թեկնածու չկա։ Հետևելով օրախնդիր զարգացումները, սպասում էի մինչև վերջի օրը հասկանալու համար, թե այդ որ ընտրատարածքն է, որը պիտի մնա անայլընտրանք։ Հիշեցնենք, որ TV7 ընտրատարածքի պատգամավորության թեկնածուներն են Սամվել Ալեքսանյանը եւ Նիկոլ Փաշինյանը։ Իդեպ վերջինիս առաջադրման մասին Ռաֆի Հովանիսյանը տեղյակ չի եղել։ Արդյոք երկու ընդդիմադիր թեկնածուների պայքարը երրորդի օգտին չի ընթանա եւ արդյոք երկուսից մեկը թեկնածությունը կհանի, Ռաֆի Հովանիսյանը պատասխանեց, եթե ընդդիմությունը նման որոշում կայացնի։ Նրանք, ովքեր իրենց համարում են ընդդիմադիր գուսակցություններ, դաշինք, ինքնառաջադրված թեկնածուներ, նստեն մեկ սեղանի շուրջ, քանի ուշ չէ, ողջամիտ շրջահայաց եղանակով, այնպիսի համալիր մեթոդաբանությամբ առաջ գնանք, աննախադեպ, որ յուրաքանչյուր ընդրադարացքում մնա ընդդիմադիր մեկ միասնական թեկնածու։ Ամեն դեպքում ժառանգության առաջնորդը հավատում է, որ մայիսի 7-ին արտանալու ենք որակապես նոր Հայաստանում։ Արփնետ Համրազյան, Հայկ Զեյնալյան, Դրաբեր։